պատկերացնում Վարչապետ Փաշինյանի ու նրա քաղաքական թիմի իշխանության ցեղացումը, քան որ կարծես թե վերջիններից մեծականություն հեռանում, ու նաև եթե այս տարի խորհրդարանական ընտրություններ կազմակերպեն, կմասնակցեք դրանց ու անձնապես Վարչապետի պաշտոնին հավակնում եք։ Առաջինը, թե ինչպես ենք պատկերացնում, ես ճիշտ ասած պատկերացնում եմ, որ գիտեք ինչ, միշտ եթե ինչ-որ մի բան, ինչ-որ մի խմբի կամ նախարարի թվում չի ստացվում, թո արդեն նույն նախարարը չեմ անում, ասենք ինչ-որ մի միլիցիայի ղեկավար մի շրջանի ինչ-որ մի սխալ է գործել կամ ինչ-որ մի եղել է արտակարգ իրավիճակ, թո սովորաբար նախարարը ինքն էր գրում, դիմում և հեռանում իր գործից։ Դա չգրված օրենք է, որովհետև դա թե արժանապատվության, թե պրոֆեսիոնալիզմի հետ կապված, բայց ցավոք սրտի, չնայած նրա, որ մի իշխանությունը տանուլ է տվել, և այս վիճակի, այս կարգավիճակի մեջ բերել մեր ազգը, մեր սփյուռքը, չի հեռանում։ Գոյություն ունի օրենսդրություն, ես կողմնակի եմ, որ դա լինի միայն օրենքի սահմաններում։ Որովհետև եթե մենք չարգենք օրենքը և պարզ է, որ հետո չեն կարող նույնությամբ նույն օրենքը պահանջել մեր մնացած հայրենակիցներից։ Դրա համար պետք է լինի միայն օրենքի սահմաններում, ցանկալի կլիներ, որ նա դրան գիտակցեին և իմ կարծիքով, ինչպես ես հավատում եմ ժամանակին, որ մեր վարչապետը ասում էր, ես եկել եմ ոչ թե կարճելու իմ աթոռից, այլ երբ որ չկարողանամ մի բան անել, թողեմ կգնամ։ Հիմա տեսնում ենք հակառակը, այսինքն էլ չկարողանալը ոնց է լինում, եթե նաև համատում ենք տնտեսության մեջ ձախողումներ, COVID-ի հետ պայքարում ձախողումներ, մենք դեռ COVID-ի մասին արդեն մոռացել ենք և տնտեսության զարգացման մասին էլ ենք մոռացել, դրա մասին չենք խոսում, բայց չէ, որ վաղը հենց դրա հարցն է հիմնականում բարձրանալու առաջնայինը։ Եվ այսօր իմ կարծիքով պետք է նույն թեմի, նույն պարլամենտի անդամի բոլոր պատգամավորների գիտակցությունը բավարարի, որ նրանք չկարչեն իրենց աթոռներից, այլ ազգի համար ամենակարևոր ամենադժվար ժամանակաշրջանում ճիշտ քայլ դիմեն և իրենք հրաժարական անելով կազմակերպեն թափանցիկ անկախ ընտրություններ, հնարավորությունը տալով ժամանակավոր կառավարության կառավարմանը։